Ողջույն Factors TV-ի հյուրը սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության եւ Հայաստանի եվրոպական կուսակցության Երևանի քաղաքապետի տեխնացու Կարեն Սարգսյանն է վարձած։ Պարոն Սարգսյան, քանի որ սա մեր առաջին հարցազրույցն է ձեր հայտարարությունից հետո Երևանի քաղաքապետի պաշտոնին հավակնության մասին, ուզում եմ հասկանալ ինչ կապ ունեք, այսպես ասենք, Երևանի քաղաքի կառավարման խնդիրների հետ, որ որոշեցիք առաջադրվել, հա՞։ Շնորհակալություն ավելի համար, պետք է ասեմ, խնդիրը հետևյալն է. Եթե դիտարկենք, թե ոնց ձևավորվեց այդ դաշինքը, ինքը ձևավորվել էր օֆիցիալ մասը հունվարի ներդը, երբ, եթե հիշում եք, ու ձեր եթերով եղել է, մոտ 40 հասարակական կազմակերպություն և կուսակցություն հավաքվեցինք, և ճիշտ որ ասեմ, սենց ոնց որ Հայաստանի ապագայի տեսլականը հայտարարեցինք, որի ամենահնչող մասը հապկից դուրսն էր, դա որը սկսել էր դեռևս անցած տարի աշնան, բայց ընդհանուր առմամբ դաշինքի ձևավորումը այդտեղից է, դրանից հետո մենք ակտիվորեն աշխատել ենք, աշխատում ենք մինչև հիմա մեծ ռազմավարության վրա, և Երևանը կարևորագույն տեղ է զբաղեցնում, որտեղ եթե հաշվի չառնենք լեռնային արդյունաբերությունը և էներգետիկան, Երևանում կուտակված է Հայաստանի ՀՆ-ի 80%-ը մոտավորապես, դա ֆինանսական կենտրոն է, սոցիալական կենտրոն է, մշակութային կենտրոն է, առողջապահական կենտրոն է, այսինքն Երևանը ինքն իրենով, լինելով Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը, միևնույն ժամանակ Հայոց պետականության գլխավոր քաղաքն է և համայն հայության մայրաքաղաքը։ Ես ուզում եմ ձեր հավակնության մակարդակը հասկանալ, զուտ ավականի մտնել ընդեղ ներկա լինել, թե քաղաքի կառավարում։ Քաղաքի կառավարում, որովհետև մենք ինչ առասպելով ասեմ, ուրեմն տեսեք, մենք լինելով այս դաշինքը, լինելով հենված համայն հայության վրա, որովհետև հնչակյան կուսակցություն, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ռեսուրսները ակնհայտ է, բոլորս հասկանում ենք, որ Հայաստանից դուրս շատ ավելի շատ են, քան Հայաստանի ներսում։ Հայաստանի ներսում կուսակցությունը քաղաքական է, ներկայացված մի փոքր, իսկ դուրս, ասենք, հնչակյան կուսակցության անդամները ներգրաված են այնպիսի քաղաքների կառավարման բարձրաստիճան պաշտոնների, ինչպիսիք են Փարիզը, Լոս Անջելեսը, Սիդնեյը, այսինքն մենք ունենք ահռելի փորձ, մենք ասած արդեն սենց դաշինքը առելի փորձ ունենք, ինչպես նաև եվրոպական կուսակցության գործընկերները եվրոպական երկրներում, որոնք որ պատրաստ են համագործակցել։ Բայց դա ձեր փորձը չի անձը։ Իմ փորձը կառավարման փորձն է, ես ներգրավում եմ մարդկանց, տեսեք, սոցիալական խնդիրների առումով և Երևանի խնդիրների առումով շատ քիչ մարդ կա, որ ինձ հետ կարող է մրցել գիտելիքի և իմացության տեսանկյունից, այսինքն ես գիտեմ յուրաքանչյուր քաղաքային պրոբլեմի, թե ծագումնաբանությունը, որովհետև 25 տարի քաղաքային պլանավորում, կառավարում, քաղաքային պլանավորում անշուշտ, ու ես միշտ ասել եմ, որ ուրբան մենեջմենտը, պետք ուրբան մենեջմենտը մեր հիմնական, ասենց ասեմ, գիտության մի մասն է, որովհետև թե մարդկային կապիտալի զարգացումը, որը որ սոցիալիստի տեսանկյունից շատ կարևոր է, դա կրթությունն է, առողջապահությունն է և բնապահպանությունը, այս երեք խնդիրների համակցությունը մեծ հաշվով դա քաղաքն է, որովհետև կնայեք ձեր քննադատները հենց դա են մատնանշում, որ դուք ոչ երկրի կառավարման փորձ ունեք, ոչ էլ քաղաքի։ Ես ունեմ երկրի կառավարման փորձ, վերլուծական, ասենց ասեմ, երկրի կառավարման փորձի աջակցման բավականին մեծ փորձ, և իմ քննադատները մի մասը կարողան նույնիսկ դպրոցական կրթություն չէին ստացել, այն ժամանակ ես այդ process-ների մեջ ներգրաված եմ եղել։ Կբացեք փակագծերը։ Դե 95-96 թվականից ես եղել եմ ներգրաված բոլոր խոշոր գործընթացներում, քաղաքական, թե ներքին և թե առանձին վերցրած, օրինակ, չգիտեմ, մոտ 4 տարի եղել եմ Millennium Challenge Corporation-ի, այդ ամերիկյան հայտնի ծրագիրը, որ Հայաստանին աջակցում էր, որը դադարեցվեց Ռոբերտ Քոչարյանի այդ մարտի 1-ի գործի հետևանքով, ասենք ներգրաված եմ եղել ծրագրում որպես հետազոտական խմբի ղեկավար, այնուհետև խորհրդական, ես բազմաթիվ թե ծրագրային և թե հետազոտական պրոյեկտներ եմ իրականացրել մարդկային կապիտալի ոլորտում, ես ինքս մասնագետ եմ բանի,
migrațion hoskeri caravarman tesenkumits, bați de anit, ies un meciot calevor resurs, ies da savandele, nu activor în da savandele mult tari, mer facultetum, e naiv în cohmits, patrastvat, masnegetnere, aisor, scisat, arachatar, hamașcarei, anunețu, uranuț, neri management, verat, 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 sunt meci corporați, ne nu cam van mașcatu. Acum hai ta vor șaterie când ar cuvela, aja kits nerunem, polul harțele când ar cuvela. Vă fete, ai sorerin, ai scanele, menchiur în calul meu, gherevani ca a capeti tehnazunerin, zel marța kits nerne, ne-ai nahortorere, ai stăvie vezi porțume, era canciul tehnazun, vera grvoroz pe scanada, ai suneri, tărțe. Ce ești noia calul meu? Ai zic că himna cal mega drank, nu mega drank, ci când a dat un vor, ciunec, spre să se încaravarișne profesional, tim vor, orinec, că caravari ahpa anuțean, arta chiteschi, comunal, țara, ai sunet, ai zic că Yerevani brandi, stehsman, zbosa șorgea, e valie. Nu e așa na cunem, stehsman tire, te se gornea. Iertmeng, hosumeng, ne rama singur, ne patrast, ne vedea dar snel Yerevanin, hamain haiuțean, arjana pativ, mai era ca chititos, da, se chene în ciurmeng, hai tararelenc, da, ai în hai tararelenc, una vora. Մեծ հաշվող ուղակի հնչեղա, դերատակ մտնում այդ ամեն։ Տուրիզմի կառավարման ոլորտում կան իհարկե մարդիկ։ Մենք ունենք հյուրանոցային ֆոնդի պրոբլեմ։ Մենք ունենք դպրոցների նորմալ կառուցման խնդիրներ։ Մենք ունենք տրանսպորտի խնդիր։ Տեսեք, վերցնելով նաև IT ոլորտի իմ կապերը, ՏՏ ոլորտում աշխատեք իմ ընկերների եւ համակիցների բաները։ Երևանի տրանսպորտային ցանցի կառավարումը, ասենք, բերել նորմալ մակարդակի, հաշվի առնելով նույն Նիդերլանդների փորձը կամ ավստրալական փորձը, որը բանը, մենք ունենք կլիմայի ահավոր խնդիրներ, ահռելի խնդիրներ։ Իմ մեր, ասենք, իմ մարդիկ, ովքեր պատրաստ են ինձ հետ միասին Երևանը կարգի բերել, ու հենց հիմա Շվեդիայից եմ վերադարձել եւ այնտեղ հենց digital management, urban digital management-ով էին զբաղվում։ Բացի դրանից իմ կապերը մասնագիտական եւ անձնական եվրոպական բավականին լուրջ ինստիտուտների հետ, ոսկե հենց մեր մասնագիտական սոցիոլոգիայի մասին, հա, թույլ են տալիս ինձ զգացնել, որ փորձը ես փոխարինում եմ գիտելիքով։ Փորձը որն է, մարդիկ անում են ինչ-որ բան, սխալվում են, օրինակ տրանսպորտային խնդիրների լուծումը, հա, ման ավտոբուսները, որը իմիջային հաղթանակի փոխարեն քիչ էր մնում վերածվեր իմիջային կորուստի, որովհետև գործող քաղաքապետարանը փորձ կատարեց հայտարարել, որ դա հենց քաղաքապետարանի ձեռքբերումն են ավտոբուսները, որից հետո ԵՄ դեսպանատան աշխատակիցներն են ինձ ծիծաղով ասցին, իհարկե մենք ենք ֆինանսավորել, մենք ենք վերել։ Կանաչ ավտոբուսների մասին է խոսքը։ Դեսպանը եվրամիության այստեղ հենց դա է շեշտում։ Հենց խնդիրը, տեսեք խնդիրը որն է, հա, արժանապատվությունը դա է, որ դու ուրիշի արածը քեզ չվերագրես։ Ես չեմ հավակնում նրան, որ ես կարող եմ, չգիտեմ, մեր համայնատիրության ղեկավարի նման զբաղվեմ տանիքների, ասենք, վերանորոգմամբ, ոչ էլ կարիք ունեմ դրա, բայց ես ունեմ ճարտարապետական եւ ճարտարապետական դիզայնի ընկերություններ, որոնց հետ արդեն քննարկումներ են գնում, որոնք պատրաստ են այդ գործողությունները վերցնել իրենց վրա։ Առաջարկում եմ մենք զուտ քաղաքային այսպես հարցերի քիչ անց գանք, այսպես մեղադրանքների շարքը կարևոր քննարկում ենք, այ անձամբ հենց ձեր հասցեն այդ քննադատությունները, չգիտեմ, ձեզ այսպես դեմ դիմաց ասել են թե չէ, բայց ես լսել եմ, որ դուք հավակնում եք քաղաքապետի պաշտոնին, բայց հանրային տիրույթում օգտագործում եք վիրավորանք, ատելության խոսք, ընդ որում կապ չունի իշ թեմաներով, ում հասցեն ասեն, միգուցե շատ դեպքերում հիմնավորված հանցագործին հանցագործ է կանվարում եւ այլն, բայց ամեն դեպքում հարիշ չի քաղաքապետի տեխնացույին նման բառապաշար օգտագործել։ Գիտեք, ինձ այս հարցը միշտ շատ հետաքրքրել է։ Բայց տվել են այդ հարցը ձեզ, թե չէ, թե ես առաջ ժամանակ առ ժամանակ իմ կողմնակիցները անձնականից կթիրախանում, չէ, հենց իմ աջակիցները անձնական նամակագրության մեջ ասում են, լավ կլինի, որ խուսափես, ամեն ինչ հասկացանք, բայց ստեղ ոնց որ մարդիկ սխալ են հասկանում։ Տեսեք, ես դա ընդունում եմ եւ սա մեր հասարակության մեջ վախի եւ որոշում չկայացնելու այդ բարդույթի արտահայտումն է։ Այսինքն մարդիկ ինչ են անում, իրանք
թույլ չեն տալիս իրենց դա արտահայտել։ Չնայած շատերը ինձ հետ համաձայն են, ինձ չի որ համաձայն չեն։ Երբ ես ասում եմ, որ չի կարելի հայտարարել ինչ որ մի երկիր ռազմավարական դաշնակից, որովհետև հենց հիմա այդ երկրի ղեկավարը ռազմական հանցագործ է միջազգային դատարանով, դա հնչում է եւ ականջների կողքով անցնում է։ Բայց երբ որ դու արդեն բերում ես տիրույթ, երբ ասենք ասում ես կամ նկար ես ցույց տալիս բռնաբարված երեխայի եւ ասում ես այս սա է քո ռազմավարական դաշնակիցը, դե հիմա ապրի սրանով, իրանք փորձում են խուսափել, դա կոչվում է ֆրուստրացիա, իրենք կոնֆլիկտից խուսափում են նույնիսկ ներքին, եւ որպիսի իրենց գնահատականը չարտահայտել, իրենք ինձ հետ համաձայն են, որ դրանք վատն են, բայց իրենց չարտահայտելը որպիսի չերևա, ասում են դու էլ մի ասա, այդ սովետական ուռավնիլովկանա, որովհետեւ դու չունես որևիցե մեկը, տեսեք, ես երբեք չեմ ասում այ դու, հա, ինչու դու չես ասում, որ սա վատը, ես ասում եմ, ես ասում եմ, եթե ինձ հետ համաձայն ես, չես կարող ասել կամ հետս հավասար ասող ես, արի հետս։ Բայց տեսեք, դուք հանրային գործիչ եք, այսինքն հանրային դեմք եք, հա, եւ ինչ որ իմաստով նաեւ հանրային տրամադրություն, բանավեճի որակ եք ստեղծում քննարկումների, եւ հիմա ես բառեր չբերեմ, իրականում ընդունում եք, որ պետք է հրաժարվել նման բառերից եթերներում, Facebook-ներում եւ այլն, հատկապես ունենալով քաղաքապետի հավաքտ։ Տեսեք, նրանից որ չբերեմ, չէ, դուք վստահ եմ գիտեք, որ օգտագործում եք։ Չէ, հիմա տեսեք, ես օրինակ ես ձեր եթերում նայեցի, տեխնացուներից մեկը ասաց, որ իրենք պահանջ են դրել բոլոր մնացածից, որ իրենք ինչ-որ բան պետք է հայտարեն, ես վաղուց հայտարարել եմ։ ԿՊ-ի հետ դաշինք չկնքել, դա։ Հա, մոտավորապես, հա, դրա մասին է խոսքը, բայց այստեղ խնդիրը հետևյալն է։ Ես շատ ավելի վաղուց հայտարարել եմ, որ ինձ հետ այն մարդը, ով ուզում համագործակցի, երկու հարցի պետք է պատասխանի։ Պուտինը ինչ է եւ ուր է գնում ռուսական նավը։ Հա, բայց իմ հարցը ուրիշ բանն էր, Պուտինից կխոսենք։ Հա, կխոսենք հələ, ուրիշ բան, հա, տեսեք։ Ատելության խոսքեր։ Տեսեք, ատելության խոսքի հարցը, նայեք, մենք բոլորս ապրում ենք մեր հասարակության մեջ։ Չեմ ուզում բերել։ Դուք այստեղ եթերում։ Ես հասկացա այդ բանի հետ։ Շատ լավ է, որ չեք շղթում, դա։ Չէ, ինչ շղթելու բան կա, միշտ ասել եմ։ Կան տարբեր մոտեցումներ, տեսեք, դուք եթերում մի ինչ որ որակների մեջ եք, ձեզ մի կերպ եք արտացոլում, չէ՞։ Գնում եք տուն այլ կերպ, գնում եք ընկերական շրջապատ այլ կերպ։ Հիմա պետք է հասկանալ, որ յուրաքանչյուր մարդու մոտ այդ դերերը տարբեր են։ Այսինքն դուք միաժամանակ հայր եք, ընկեր եք, չգիտեմ, ֆուտբոլի մոլի ինչ որ սիրահար եք կոնկրետ թիմի, եւ ամեն մի դրսեւորումը տարբեր է։ Ես մինչեւ ես առաջադրվելը եղել եմ հասարակական, հա, հասարակական գործիք, կարծիք առաջացնող։ Ես կողմ եմ եղել, որպեսզի ճշմարտությունը չթաքցվի, որովհետև եթե մենք ճշմարտությունը թաքցնում ենք, եթե մենք եկեք ճշտենք, ճշմարտություն թաքցնելը ուրիշ բան է, ասել, որ Ռուսաստանը սկսել է սարսափելի եւ հակամարտկային պատերազմ, դա իրականությանը համապատասխանող է, բայց հիմա ասենք բառը չբերեմ, էլի 4-րդ անգամ ասում եք բառը չբերեմ, այդ ինչ բառը, որ չեք կարողանում բերեք, ապուշ, փսլնկոտ, սրիկա, կզսներ եւ այլն, եւ այլն, հա, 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 այդ բառը փոշեր, նա տեսեք, հիմա ուրիշ բան է։ Տեսեք, քանի որ մասնագիտական ներողություն ես հարգելի հեռուստատեսողներ, քանի որ մասնագիտական ներողություն իզուր եք խնդրում, ես եմ ասել, դուք ինձ մեջ բերում եք, կարեք ասեք ճակերտները բացում եմ ու ներողություն չխնդրեիք։ Այստեղ խնդիրը հետևյալն է, զուտ մասնագիտական տեսանկյունից, երբ դու տեսնում ես, որ այդ բլոկա դրված մարդու մոտ ինքը չի կարողանում արտացոլ, վախենում է, չի կարողանում, չի ուզում կոնֆլիկտ գնալ, չի ուզում էմոցիոնալ ներգրավել դրա մեջ, որպիսի հասնես այդ պատնեշը անցնես, դու պետքա մարդուն կամ անձին կամ հասարակության խմբին զարմացնես, այդ սուրպրիզն է, այդ զարմացնելն է, որ դու ասում ես, որպիսի ֆիքսվի։ Ես օրինակ կարող եմ ասել, որ այո, ինձ մարդիկ, ովքեր Yandex-ի վարորդներ են, Yandex Taxi, այ իրանք իրանց հասել է դա, իրանք ինձ մեկ-մեկ փողոցում կանգնացնում են, ասում են, պարոն Սարգսյան, ցավը տանեմ, լավա որ ասցիր, որ դիրք եմ բարձրանում կամ այն կողմ եմ գնում, անջարդում եմ, որ չերևա։ Այսինքն կան բաներ, որոնք, եթե ես ասեմ այդ չքաղաքական ասենք, ուզում եի ասել թավշա, թավշա չէ, փափուկ եւ վարդագույն տոնով, չի լսվի, չի անցնի։
դու պետքա բերես շեշտը դնես։ Բայց հանրային դիսկուրսի որակը հանրային դիսկուրս չէ, հանրային դիսկուրսի որակը չի փոխվում, որովհետև եթե հանրային դիսկուրսի որակը դրանից փոխվեր, այսինքն եթե դա հանրության մեջ, հասարակության մեջ արձագանք չստանար, դա չեր վերածվի, որ հանրությունը այլ լեզու չի հասկանում։ Չէ, նորից եմ ասում, հանրությանը սովորեցրել են, որ դա մի փոքր Մուսոլինիի պրինցիպն է, հա, որ գիտես ինչ կա, դու հանրություն ես, դու պետք է մնաս քո կաղապարների մեջ, տեղը պետք է վերընգնես, ինչ ասում ենք պետք է լսես, ու մենք անթերի ենք, իշխանությունները միշտ տենց են գործը Հայաստանում։ Դրա համար երբ մեկը դուրս է գալիս ու տիրախավորում է, գիտեք, երկու բան կա, ինձ էլ ասում էին, ինչի՞ չես Նիկոլին ասում, ասում եմ ժողովուրդ, ես ապացույց ունեմ այս երկու մարդու վրա, ես ապացույց ունեմ, որ Վանքը, Չիբուկչյանի եթերում հնչեց, որ Վանքը Հերոփյանն է դրանով զբաղվում և Մհեր Գրիգորյանը, ապացույց ունեմ, ես սրանց վաղնել կարող եմ ասել, հենա բերեցին, չէ՞։ Դե արտահայտությունների մի հատված կար, որ չբերեցի, այդ անձանցից մեկին էր վերաբերում, հիմա լավ, ես հարցը հանրության մեջ կար, ես տվեցի և մարդիկ կբավարվեն, թե չէ, դա իրենց։ Չէ, ես նորից ասեմ, ի վերջո սենց պատասխանեմ ձեզ հարցին երկու բանով, երբ ես ուղղակի հասարակական գործիչ եմ, ուղղակի կամ ասենք փորձագետ եմ, որին կանչում են եթեր, ասեն ինչ ես մտածում, չէ՞ որ դուք ինձ հարցնեք ինչ ես մտածում, ոչ թե ինչպես դու կարտահայտես այն ինչ որ դու մտածում ես ելնելով բարոյահոգեբանական նորմերից, կանչում եք, ասում եմ ինչ եմ մտածում։ Հիմա, քանի որ ես ստանձնել եմ պատասխանատվություն, նաև միացել եմ, ասենք, չգիտեմ, ինձ հրավիրել են, ես նաև բոլոր գործողությունները և համապատասխանաբար հանրային խոսույթը առնվազն համաձայնեցնում եմ երկու կուսակցության հետ, ընդ որում մեկը 140 տարվա կուսակցությունը, իրանք ունեն նորմեր, կանոններ և կանոնակարգ, ակնհայտորեն նույն բանը եվրոպական նա։ Քարոզարշավը, երբ կսկսեք, այսինքն դա երբ որ պաշտոնապես հայտարարեմ, որ սկսվում է, ես չեմ բացառում, ավելի վաղ, դե ավելի վաղ իմաստ չունի, հանդիպումներ լինում են ամեն օր, դրանք ոնց որ անձնական հանդիպումներ են, որովհետև դե ոնց սկսես Քարոզարշավ, եթե նույնիսկ չեն հայտարարել, որ լինելու է ընտրություններ, հիմա կարող է վաղը դնեն, մեկին ընտրեն, նշանակեն քաղաքապետ, ասեն 6 ամիս էլ է հետաձգվում, ես ինչ իմանամ, օրենքը իրենց ձեռքին է, այդ ռիսկներ կա։ Հիմա հարցերի հարցը, դուք իշխանամետ տեխնազո եք, թե ընդդիմադիր, այսինքն եթե անցնեք ավականի, աջակցելու եք, օրինակ տեսականորեն Ավինյանի կամ այն մյուս տեխնազոյի ծրագրեն։ Ոչ, տեսեք, մենք իհարկե ընդդիմադիր ենք, որովհետև թե ես անձամբ, թե եվրոպական կուսակցությունը և թե սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը մեր տեսլականները ունենք և այդ տեսլականները չեն համընկնում ոչ մեկի առավել ևս իշխանության հետ։ Տեսեք, բացի դրանից մի բան ասեմ, Երևանի կառավարումը միշտ եղել է Երևանի հարցերում չեն համընկնում, թե երկրի ընդհանուր, չէ, ընդհանուր առնում, տեսեք, ասենք Ղազմալյանին կանչում եք, գիտեք ինչ ասում է, եվրոպական կուսակցության մոտեցումը մի քիչ ավելի փափուկ է, քան ծիմը, նրանք որտեղ ես պահանջում եմ համ ՀԱՊԿ-ից, համ ԵԱՏՄ-ից դուրս գալ, դա ժամանակի մեջ է իհարկե լինելու, բայց դուրս գալու որոշումը պետք է կայացվի հենց հիմա, հենց հիմա դա պետք է դադարեցվի։ Սոցիալ-դեմոկրատ հնչական կուսակցության մոտեցումը հետևյալն է, այս պահին Ռուսաստանի հետ ցանկացած համագործակցումը բերում է Հայաստանի համար ահռելի մեծ վտանգների, այսինքն օպերատիվ ժամանակահատվածում, եթե ես ռազմավարական եմ պնդում, որ Ռուսաստանի հետ պետք է կանգնի, տակտիկական բոլորս համաձայն ենք, որ հենց հիմա մոտակա, ու մեզ համար տակտիկական է ինձ 10 տարի, օպերատիվը 20-30 տարի, դրանից հետո արդեն Ռուսաստանի հետ ինչ կլինի, ես մասնագիտականորեն գիտեմ, որ Ռուսաստանը չի վերականգնի։ Այդ հարցը հասկանալի է, իսկ ԿՊ-ի մասով, ԿՊ-ի մասով ինչպես դուք հիշեցրիք, տեխնազունեց մեկի հարցադրումը, դուք կոալիցիա կկազմեք, թե չեք կազմի ԿՊ-ի հետ, եթե այդ բաղը գա իհարկե։ Ես սա ուզում եմ ասենց, որպեսզի շատ բարձեմ, չի, ես ձեր հարցին եմ պատասխանում, որովհետև այն անձով դա հնչեցրել է, ինձ համար բավականին կասկածելի ծակումնաբանություն ունի այդ կուսակցությունը և ես դեռևս չեմ տեսել ապացույց, որ իրենք չեն կատարում Ռուսաստանի պահանջը այստեղ։ Հիմա ինչ վերաբերվում է կհամարձակվենք թե ոչ, տեսեք, որն է մեր առավելությունը, մենք դաշինք ենք երկու կուսակցությունով, հա, իշխանությունը, որը բերում է Երևանի քաղաքապետ, ինքը ամբողջությամբ Երևանի ռեսուրսով ծառայեցնում է իր մեծ
նպատակներին։ Այսինքն, ու կոպիտ ասած, ինքը վերստում է, ծծում է Երևանի ռեսուրսը, դնում է անտեղ։ Դրանից տուժում է համ Երևանը, համ մնացած մարզերը, որտեղ Երևանը շատ ավելի պահանջկոտ է։ Դու Երևանի վրա լինելով իշխանություն, որպիսի ստեղապահովես քո քեզանից դժգոհության ցածր տոկոսը, դու ստիպված ես ծախսել շատ ավելի շատ, քան եթե կենտրոնանայիր մարզերի վրա։ Ես համարում եմ ռազմավարական սխալ, որ Երևանը կառավարի իշխող կուսակցության ներկայացուցիչ։ Առաջինը որտեվ ասցի, երկրորդը կոնկրետ ԿՊ-ի տեսանկյունից, առաջինը անկախ կուսակցություններից։ Այսինքն, ես լինեմ կուսակցություն, որը ես ղեկավարեմ Դաշինք, որը մեծ հանրապետական ընտրությունները կրել է, ես մատս մատից չեմ տա հավելյալ, որպեսզի հաղթեմ Երևանյան ընտրությունները, որովհետև Երևանը ասցի 80%-ն է ՀՆ-ի եւ Երևանը առանձին է։ Երևանից դու ստանում ես հետադարձ կապ։ Դուք սոցիոլոգ եք եւ գիտեք, որ կարող է այսպիսի սցենար լինել, օրինակ 5% է պակասում, որ Տիգրան Ավինյանը եւ ԿՊ-ն իշխանություն վերցնեն։ Այդ 5%-ը դուք ունեք։ Կտակ թե՞ բացառվում է։ Ինչու՞։ Բացատրեցի, որովհետեւ եթե իշխող կուսակցությունը վերցնում է Երևանի քաղաքապետարանը, առավել եւս այդ պայմաններում ինքը ամբողջությամբ Երևանի ռեսուրս ուտելու է, ոչ ոք չի ասում։ Բացառում է, որ աջակցեք Տիգրան Ավինյանի դարձ։ Միանշանակ, հետո մի խնդիր եք, տեսեք, չթողեցեք ես վերջացնեմ։ Սա մեկ եւ երկրորդը, այս պահին ԿՊ-ի դիմաց լինելով երկրի իշխող, մեծ իշխող, հա, խնդրած խնդիրները այնքան շատ են, ու հիմա մենք բոլորս տեսնում ենք, որ այդ խնդիրները լուծում չեն ստանում, որ ունենք փաստացի հնարավորություն ասելու, այդ չգիտեմ, պայստայինների այդ նստարանը այնքան կարճ է, որ եթե դուք ռեսուրս ունեք կառավարելու առանձին 1 միլիոնանոց քաղաք, չհամաձայնած ինչ որ ավտոնոմիայի բաներով, տղեք, հավաքեք այդ մարդկանց, բերեք ձեր կառավարություն, դուք պրոբլեմ ունեք, ձեր նշած Վահան Քերոբյանը, Մհեր Հակոբ Գրիգորյանը, ահռելի խնդիրներ ունենք, արտաքին դիվանագիտական պրոբլեմներ ունենք, ունեք տեղեր, որտեղ պետք է, եթե լավ կառավարիչ Ավինյանը չեք տա, ինչ եք վերում Երևան, որ ինչ անի, դուք Երևանում խնդիր չունեք, Երևանը թողեք ձեր չտակ, ինքը կզարգանա, հլա մի բան է ավելի լավ, իսկ ինչու են ուզում բերել Երևան ձեր, նորից եմ ասում, որովհետև ես ստեղ տեսնում եմ պրոբլեմ, այդ պրոբլեմները բարդություններ են, կոռուպցիոն ռիսկեր են, եւ Երևանի ռեսուրսը օգտագործել հանուն հետագա քաղաքական վարկանիշ։ Շատ լավ, պան Սաքսյան, հիմա մի քանի մարդկանց անուն բերեմ, նրանք այս պայդրությամբ գոնե այսպես հանրային դաշտում առկա անուններ են, որոնք ձեր մրցակիցներ են, հա՞, Արտակ Զենալյան, Դավիթ Խաժակյան, Նատալիա Ռոտենբերգ, երևի թե Վիկտոր Մնացականյան, Տիգրան Ավինյան, հավանական է Հայկ Մարությանը լինի, դեռ մենք չունենք որոշում, նրանցից ում հետ է այսպես հավանական համարում հիմա հակառակ կողմից գանք, հա, գործակցություն։ Բոլոր նրանց, ովքեր են, երկու հարցին կպատասխանեմ։ Ինչ է Պուտինը եւ ուրա գնում ռուսական։ Բայց սա Երևանի խնդիրը։ Երևանի խնդիրը, որտեղ ռազմավարական է։ Հիմա Ավինյանը ինչ կապ ունի այդ էությամբ։ Բացատրեմ, հիմա օրինակ Ավինյանը փորձում է մետրոպոլիտենի զարգացումը կապի ռուսական ընկերության հետ, որը երբևիցե այս գոտում չի արել բան, եւ դա դիտարկվում է որպես Հայաստան-Ռուսաստան ռազմավարական դաշինքի շարունակություն, որը հարցադրում է ասում, տենց են ասում։ Ռուսաստանից ոչ մաքուր գումարներ բերած մարդուն Պարոնյան փողոցի վրա թույլ են տալիս 15 հարկանիշ են կառուցել, որը բայց հայտնի է, որ այդ մարդը Ռուսաստանում, Մոսկվայում ոչնչացրել է մի քանի պատմական հուշարձան, հայտնի է դա, դրա մասին խոսում են բացեի բաց, այդ մարդը կոռուպցիոն ռիսկերի մեջ է, այսինքն մենք այս բոլոր հարցերը, այդ իրականում տեսեք, երևացող մասը այն է, թե Պուտինը ինչ է, հա, եթե լե չեմ ասում, որ պետք է գորան Սլավա Ուկրաինի, որովհետև ասենք այդ մի կողմ տողած, բայց խնդիրը հետևյալն է, դա այդ լակմուսային թուղթն է, դու դրանով ուզում ես ինքը ո՞նց է ուզում կառավարի, թափանցիկ, օրինապաշտ, տեսեք, մենք ունենք խնդիր, թափանցիկ կերպով կարող է ռուսներին է պատվիրակում այդ աշխատանքի անելը, ինձ չէ, նկատի ունեմ, ասենք որոշում են տվյալ ընկերության օգնությամբ մեկ նոր կայարան, շատ շատ բարի, ինչ ուզում են անում, ռուսները չպետք է աշխատած, պետք է Ռուսաստան ոլորտներում ցանկացած ոլորտում ոչ մի ռազմավարական բան Ռուսաստանը պետք է չլինի մետրոպոլիտեն ռազմավարականը, մյուս կողմից տեսեք, օրինակ ինչ է անում, հա,
sakuraneri teman vor ezez mot khnnarketsink berel en Rusastanits sakuraner voronk tsertakayum en bats Yerevanum ink'e tsertakayum ch'e hents hima gnatsak Kaskadi mot tesek et tsarrera chen irank irants vat en zgum menk unenk khntirner ekologiayi het kapvats menk unenk germaner et tareri ahreli mets kutakum Yerevanum voch mek et ekologiakan khntirnere ch'inchetsu Մենք ունենք խնդիրներ կապված, չգիտեմ, թափառող շների հետ։ Դուք տեսել եք ոհմակը, բարեզբունը 10 օր առաջ Գարեգին Նժդեհի հրապարակում մի աղջնակի մեջտեղից ճղում էին, որտեղ ինքը փոքրիկ շունիկով էր։ Մենք ունենք էկոլոգիայի խնդիրներ, մենք ունենք խնդիրներ, որոնք կապված են օրինակ ուլտրամանուշակագույն ճառագայթման հետ, Երևանում միջինը 8-ա և 9-ը ամառային ամիսներին, 8-ը և 9-ը միջազգային առողջապահության կազմակերպության բանով համարվում են վտանգավոր քաղցկեղ առաջացնող։ Միակ դրա լուծումը բարձր ծառերով ստվեր ստեղծելն է։ Հիմա ինչ են անում այս մարդիկ։ Հիմա բերում են ցածր ծառեր։ Այսինքն այս ծառերը 20 տարի փոշին, մանր փոշին որը շինարարությունից առաջանում։ Մարդկանց բերում են իպոտեկով տուն են տալիս, հա, որը անապատի մեջ է, փաստորեն անապատացված տարածքում մանր փոշիրոտ տարերը։ Որոնք այնտեղ տարածում, իպոտեկ ես տալի, համ վճարում ես դրա համար, համ քո ընտանիքից մեկը որ քաղցկեղ ստանա։ Մոտավորապես նույն բանն է։ Ասենք 11-12% դեպքերը, որոնք կապված են այդ քաղցկեղի շնչառական ուղիների իշեմիկ հիվանդության հետ, հենց փոշու եւ քաղաքային աղբի այդ օթի աղտոտվածության արդյունք է։ Այս խնդիրները ոչ մեկ չի բարձրացել։ Դրա սարկում են ու սարկում են, այո, Երևանը շատ լավ է որ կառուցապատվում է։ Դա բերում է հնային մեծ աճ։ Տեսեք, մեր շինարարության ոլորտը մեծ աճ է տալի։ Բայց այդ աճի դիմաց արդյոք դուք պատրաստ եք 10 հոգով նստել, դե նստեք 10 հոգով, ձեզանից 2 հոգու ընտրեք, հենց հիմա։ Ասեք, այ դուք երկուսդ մեկը քաղցկեղից, մեկը ինֆարկտից մեռնում եք, որպեսզի հենց հիմա մեկ տտեսական աճ ունենան։ Սա նորմալ չի, չէ՞։ Ասենք Թափառական շների հիմա կանաչապատումով զբաղվող մարդը ժամանակին զբաղվում էր այդ կենթանիների։ Շենգավիթում, Շենգավիթում որն է, Գարեգին Նժդեհի հրապարակում 10 օր առաջ մի իրավիճակ, 4 շուն գամփր, ասենք մոտավորապես 8 տարեկան երեխայի բոյի, պատկերացնում եք, մի աղջնակի վրա հարձակվել են, այն իր փոքր շնով էր։ Հիմա իրանք այդ ուրիշ շուն էին տեսել։ Եթե տղամարդիկ չլինեին ուղղակի տեղ կանգնած, այդ 4 շունը ես չգիտեմ ինչ կանեին։ Այսինքն սա վտանգ կա։ Այս վերջերս ինձ տվյալ ուղարկեցին 32 թե 33 դեպք ա եղել վերջի մեկ ամսվա ընթացքում, որ թափառական շները հարձակվել են մարդկանց վրա։ Շատ լավ, պարոն Սարգսյան, այն գլխավոր ձեր 3 առաջարկը խոստումը ծրագիրը, որ դուք խոստանում եք երևանցիների, եթե ավականի անցնեք, եթե կառավարում վերցնեք քաղաքի ձեր նախորդ մրցակիցներ, որ եղել են այս տաղավարում, մեկը ճոպանուղուց էր խոսում, մյուսը երիտասարդական պալատ վերակառուցելուց, այլ մյուսը համատիրություններ ցրել, դուք ինչ էսպես Տեսեք, դա շատ ծիծաղալու է, դու բան ենք անում, մեկը խոսում է նրա մասին, որ պետք է գետինը մտնի մետրո կառուցի, մյուսը գնա օթերով, այն մեկն է ուզում ապաները փայլ, ճոպանուղ, ինչ ճոպանուղ, այստեղ ուղղակի պետք է ասեմ, ժողովուրդ, ախր ճանապարհն են ինչի, ճոպանուղին ինչի համար, դա զբաղմունք է, չէ՞, դա տրանսպորտային միջոց չէ։ Ցանկացած արտակարգ իրավիճակում ճոպանուղին չպետք է աշխատի, դա կանոն է։ Ցանկացած ամպրոպի դեպքում, երբ կա կայծակի վնաս, վտանգ, ճոպանուղին պետք է չաշխատի։ Մենք խնդիր ունենք մարդկային կապիտալի, տեսեք, ասում ենք, չէ՞, մեր երիտասարդ դնանիկները, Ախր ոնց բացատրել, ասեցինք արժանապատվություն, էդ է մեր բանը, որ երբ երիտասարդ ընտանիքը իրան ամբողջությամբ աջակցվի, մենք ունենք խնդիրներ, մեր վերելակները նախատեսված չեն մանկական սայլակների համար, շատ տեղերում, սովետական վերելակները փորձում ես մանկական սայլակներից չի մտնում, կանաչապատ տեղեր չունենք, միայնակ թոշակառուների համար որևիցե նորմալ պահանջ չենք կատարում այդ մարդկանց պահանջները մենք, Դուք տեսել եք այդ մարդկանց։ Պարզ բան եմ ասում, փորձեք Մաշտոցի փողոտան 2-3 լուսափող կա, որտեղ եթե առողջ առույգ տղամարդ չի, չի հասցնում անցնի։ Ուղղակի չի հասցնում։ Երեխայով կինը չի հասցնում անցնի։ Մենք համայն հայոցան մայրաքաղաք լինելով չենք ապահովում մեր հայրենակիցների համար նորմալ պայմաններ, բայց ազգային ժողովի փոխնախագահի մակարդակով գնում ենք շատ կասկածելի
Եվ Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը խախտող հասարակական սննդի օբյեկտ պահելով, եթե ինքը ռուսական է։ Հիմա հարց. Ֆրանսիայից մարդիկ գալիս են Երևանում դիկորեն, ասենք իրանք վատ են հայերեն կարդում, չեն կարդում, նրանց հետ սա ռուսերենն է, այդ դիսկոմֆորտը պետք է ապրեն։ Այսինքն այստեղ եթե դու գալիս ես, դա մարդկային կապիտալի զարգացումն է, նախածննդյան հետ ծննդյան խնամքից սկսած երիտասարդ ընտանիքների համար։ Իրենց համար հատուկ սոցիալական ծրագրերով, այսինքն կառուցապատողների հետ աշխատանքով, մանկապարտեզների ճիշտ դնելով, դպրոցների ճիշտ դնելով, շինարարական ոլորտում այն ստանդարտները, որոնք Հայաստանը պարտականությունա վերցրել, որ կկատարի այդ ստանդարտների ապահովման, դուք հասկանում եք, մեզ մոտ կառուցվում են շենքեր, որոնք ուրիշ երկրներում նախատեսված են բաների համար, քրեակատարողական հիմնարկների համար։ Այդ խուցերը, ոնց կարելի է 50 քառակուսի մետր ասեն 3 սենյականից բնակարաններ, չեմ հասկանում։ Ստեղ փրշտում ես 3 պատկից հարևանին կողմը, ասում առողջություն։ Շենքերը կառուցվում են այնպես, որ մարդ ինտիմ չունի, դա կազարմա է, դա ես չգիտեմ ինչա։ Այսինքն դուք ստեղ շենք ա, դիմացը 3 մետրի վրա շենք, այն դիմացի շենքից աղ կարաս ու զես վերցնես քո հարևանից, այդ նույն արկի։ Հետաքրքիր է։ Այսինքն, տեսեք, արժանապատվություն չկա, մարդուն արժանապատվությունից զրկել են։ Եվ դրա ամենակարևորը, գիտեք, որն է, շինարարությունը անունը դրվում է էլիտար։ Դրա էլիտարը որն է, որ կողքը ծառ չկա, մանկապարտեզ չկա, որ չգիտես ոնց են, արշակունյացի վրա սաս ֆուդկորտի դիմաց կառուցվել այն օրը վարորդներին հարցնում եմ, հատուկ, ասում եմ, ինձ կասեք, այս մարդիկ ոնց են դեպի քաղաք դուրս գալու։ Ճանապարհ կա, միգուցե մինչև շինթույլտվություն տալը, մտածեիք այդ 1500 բնակարանը, որոնք ունենալու են առնվազն 1500 ավտոմեքենա, եւ քանի որ հիպոթեկա բոլորը երիտասարդ են, առողջ են, առույգ են եւ գնալու են աշխատանքի, այդ 1500 մեքենան ո՞նց են գնալու կենտրոն, ի՞նչ են անելու։ Այսինքն արժանապատվությունը գալիս է ոչ թե հայտարարություն, ինքը մեծ կոմպլեքս է, հա, ես որ ասում եմ urban planning, urban management, դա 1 միլիոնանոց մի մեծ հասարակություն է, որը ունի իր կանոնները, քաղաքը իր կանոններով ապրում է, շնչում է։ Դու չպտի քո գործողություններով այդ շնչին կանգնես ու անես այն, ինչ որ քեզ թվում է, որ սիրուն է, կամ քեզ թվում է, որ լավ է։ Ձեր դաշինքը ունի անուն։ Արժանապատվ Երևան։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էինք սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցության և Հայաստանի եվրոպական կուսակցության Երևանի քաղաքապետի թեկնածու Կարեն Սարգսյանին։